Ես երկնային պարքից ասում եմ, երկնքից մեծ պարք էի գտել, հայրենի հողը։ Այս տողերը բանահավաք ազգագրագետ Գարեգին Սրվանստյանը գրել է ամբողջ Հայաստանը ոտքով շրջելուց հետո։ Ուսումնասիրել է հայրենիքի բացահայտված ու գաղտնի անկյունները, ծանոթացել մարդկանց կենցաղին, գրի առել նրանց պատմածները։ Գարեգին Սրվանստյանը մեր այն մեծերից է, որոնք ճակատագրական դեր են խաղացել հայ ժողովրդի կյանքում։ Մենք շատ մեծեր ունենք, բայց կան հատուկ այն մարդիկ, որոնք ճակատագրական են եղել։ Այդ Մեսրոպ Մաշտոցը, ինչպես ասում են, Մխիթարաբան, Կոմիտասը, այս շարքում էինք։ Հայ բանահավաքչության և ազգագրության հիմնադիր Գարեգին Սրվանստյանի ծննդյան 180-ամյակին նվիրված միջոցառումների շարքը մեկնարկեց գիտաժողովով։ Մասնակիցները զեկույցներով անդրադարձան նրա կյանքին, գրական գործունեությանը։ Բացի սասնածռեր էպոսից, գրականագետները խոսեցին նաև Սրվանստյանի ուսումնասիրված ստեղծագործությունների մասին։ Շեշտը էպոսի վրա է եղել միշտ, գուցե և հասկանալի է, բայց այնտեղ կան շատ սիրուն ժանրեր, ծավալուն և մանրիկ աննման բաներ, որոնք կուզենայի ավելի տեսանելի լինեն հրատարակչական առումով։ Հուսամ, որ իմ ցանկությունը իրականություն կդառնա։ Պրոֆեսորի խոսքով միջոցառումը լավ առիթ է հասարակությանը ծանոթացնելու հայ մեծերի թողած գրական ազգագրական մեծ ժառանգությանը։ Ջիվանյանն ընդգծում է նման գիտաժողովներ նվիրված հայ բանագետներին մեր երկրում քիչ են կազմակերպվում։ Ինչպես երաժշտին պետք է բեմ և դերասանին, այդպես էլ ակադեմիական գործունեությամբ զբաղվող մարդկանց համար պետք է ամբիոն, որպեսզի խոսքը հնչի բանավոր, ապա դրա վրա աշխատեն, խորացնեն, հրատարակեն, տպագրեն։ Գիտաժողովից հետո Առնո Բաբաջանյան համերգասրահում բացվեց Սասունցի Դավիթ և Քաջնազար խորագրով ցուցահանդեսը, որում ներառված են ինչպես Գարեգին Սրվանստյանի ձեռագրերը, տպագիր աշխատությունները, այնպես էլ աշխարհահռչակ հայ գեղանկարիչների աշխատանքները։ Էլեն Սարգսյան, Էդգար Դավթյան, Լուրեր։